Շնորհակալություն, տիկին Գալստյան, հետո տիկին Կյուրեղյանն ա գրանցվել։ Շնորհակալություն։ Իմ հարցը մասնակիորեն հնչեցրեց պարոն Բագրատյանը եւ կարծում եմ ճիշտ կլինի ավելի հստակ թվերով ասել, որովհետեւ եթե մենք, դուք, պարոն Հովհաննիսյան, հայտարարեցիք, որ մոտավորապես 57 միլիարդի թերակատարում կա կամ չի կատարվել, դրանք հիմնականում, եթե միջինը ոլորտի կատարողականը 86-ի շրջագծում է, ապա կապիտալ ծախսերը, որոնք հիմնականում վերաբերում էին դպրոցների, մանկապարտեզների կառուցում, վերակառուցում, նորոգում, մի խոսքով այդ տողով էր հատկացված, այդտեղ մենք լավագույն դեպքում ունենք 40-42%-անոց կատարում եւ սա արդեն մի քանի տարիների պատկեր է։ Եվ պարոն Բագրատյանը կարծես թե այդ հարցը բարձրացրեց, արդյոք կառավարությունը համապատասխան վերլուծություն կատարել է թե ոչ, հասկանալու պատճառները, վերլուծելու, եւ մենք ամեն անգամ հանգում ենք կառավարության այն 500 մանկապարտեզ, 300 դպրոց այդ խոստումին, որը այդպես էլ չի կատարվում, եւ ինչպես կատարողականում կա նշված ԿԳՄՍ ոլորտի, մի խոսքով, համապատասխան հատվածում, ուրեմն հաշվետու հնգամյակում ընդամենը, եթե թվերը դրանք ճիշտ են, ընդամենը 50 դպրոց, 40 դպրոցի ավարտուն պատկերի մասին կարող ենք խոսել։ 40 ավարտուն դպրոց, 300, 500 խոստում, որը տարիներ շարունակ, այսինքն ինչ այս գումարումը սկսվել է, մենք այդ մասին բարձրաձայնում ենք, եւ բարձրաձայնումը ունի մեկ մեկնակետ. չլինել պոպուլիստ, չհայտարարել թվեր, պատկերներ, որոնք երբևէ կատարման ենթակա չեն, եւ արդեն քրոնիկապես մենք ունենք այդ 40, 30, 40 տոկոսանոց կատարողականը։ Եվ երբ որ հարցը բարձրացնում ենք, այսպես ինչ վերլուծություններ, եզրակացություններ է կատարում նախարարությունը կամ կառավարությունը, հենց այդ անկեղծության մասին է, որ տրվել են սուտ խոստումներ, ինչպես շատ ոլորտների, նույնը վերաբերում է նաև ուրեմն մանկապարտեզի եւ դպրոցին, որոնք կատարման ենթակա չեն մի շարք օբյեկտիվ եւ հատկապես սուբյեկտիվ պատճառներով։ Եվ երբ որ հարցը հնչեց, ինչ վերլուծություն է կատարվել, ես կարծում եմ, այս հարցի բուն պատասխանողը ոչ միայն դուք եք, այլև ընդհանրապես քաղաքական թիմը, որպեսզի հասարակության եւ հանրության հետ այսպես անկեղծ երկխոսության մեջ մտնի եւ ասի, որ այդ խոստումները, որ տրվել են, դրանք չեն եղել իրատեսական եւ ընդհանրապես հաշվետու տարուն ընդամենը մեկ ֆինանսական տարի է մնացել, կատարողական մեկ տարի, եւ 300, 500-ից հանեք 40 դպրոցը եւ կունենանք պատկերը։ Խոսքը հենց այս մասին էր։ Ճիշտն ասած, ձեր խոսքը ավելի շատ ելույթի էր նման, քան հարցի, բայց ես ուզում եմ ստեղ մի երկու բան ասեմ։ Նախ, եթե բացարձակ թվով նայենք, ապա 2024 թվականին միայն այս մի ծրագրով՝ հանրակրթական նախադպրոցական հաստատությունների հիմնում, կառուցում եւ բարելավում ծրագրով ծախսվել է 21,5 միլիարդ դրամով ավել, քան նախորդ տարի։ Նախորդ տարի ծախսվել էր 8 միլիարդ 397 միլիոն։ Այսինքն մենք ունենք էական տեմպերի արագացում։ Մոտավորապես, եթե տոկոսով նայենք, 357 տոկոս է կազմում։ Դա միայն մի ծրագրով, որովհետև մենք ունենք նաև դպրոցների սեյսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծրագիր, որտեղ այս ուղղությամբ ծախսվել է 14 միլիարդ դրամ, որը մոտավորապես 2 միլիարդով ավել է, քան նախորդ տարիներին, նախորդ տարի է դրա համար ծախսվել։ Ինչ վերաբերվում է տեմպին, ապա վստահեցնում եմ ձեզ, որ երբ որ այս տարին ավարտվի, մենք 2026 թվականի կեսին կունենանք այն 300 դպրոց եւ 500 մանկապարտեզը, որի մասին խոստացել է կառավարությունը, որովհետեւ, ինչպես ասեցի, անցած տարի այդ բոլոր մրցույթները կայացել են եւ այդ մրցույթների համար շինարարությունները, այսինքն կայացած մրցույթների շինարարությունները ընթացքի մեջ են եւ այս տարվա արդյունքների մասին խոսելուց ես վստահեցնում եմ ձեզ, որ մենք խոսելու ենք 100 միլիարդից ավել կատարողականի մասին այս դպրոցների շինարարության մասով։ Այս տարվա բյուջեով, եթե չեմ սխալվում, մենք դրա համար հատկացրել ենք 107 միլիարդ դրամ։ Չեմ խոսում նրա մասին, որ նախորդ տարվա չկատարված միջոցները ավելանալու են այդ 107 միլիարդ դրամին։ Այսինքն այստեղ երևի մոտավորապես մի 20 միլիարդի կարգի ավելի բարձր թիվ է լինելու։ Հետևաբար, եթե մենք համեմատենք մոտավորապես 30 միլիարդ կատարողականը, որը մենք ունեցել ենք, 4 անգամ ավելի շատ գումար է այստեղ ծախսվելու։ Կապրենք, կտեսնենք այդ խոստումները կատարվել են, թե չեն կատարվել։ Արձագանքեմ, պարոն Հովհաննիսյան, շատ գիտաֆանտաստիկ ժանրից այսպես արձագանքեր, նույնիսկ չեմ էլ մտածում, չեմ կարծում, թե ինչպես կարող եմ ձեզ հակադարձել, որտեվ ավելի քան ակնհայտ է ամեն բան։ 4 տարում ընդամենը 500-ի 8 ու քանի տոկոսն եք իրականացրել, այսինքն 4 տարում ընդամենը 40, եւ դուք հիմա թույլ եք տալիս ձեզ հրապարակայնորեն ասել, որ մնացած 460-ը կիրականացնեք, ձեր խոստումը ընդամենը 1 տարում։ Չի կարելի, պարզապես չի կարելի, էլի։ Նույնիսկ ես հասկանում եմ, որ քաղաքականությանը տարբեր պիտակներ է տրվում, բայց այնուամենայնիվ որոշակի ազնվության շեմ կարելի է պահել։ Եվ ուղղակի այս տեմպերի, փողերի, նյութական, չգիտեմ, ֆինանսական թվեր կարող եք ասել, կարևորը արդյունքն է այստեղ։ Թվերով պետք չի մոլորեցնել հասարակությանը։ Բացարձակապես պետք չի։ Ընդամենը 8 ու քանի տոկոսն է խոստումի կատարվել։ Հիմա դուք այստեղ փորձում եք ներշնչել բանականության նվազագույն շեմը հաղթահարած պատգամավորների, որ 460 դպրոց 1 տարում կիրականացնեք։ Լավ էլի։ Հարց կար, Ես տիկին ընդամենը Գալստյան։ ուզում եմ ասեմ, որ այդ որ ես այդ թվերի, այդ ճիշտն ասած, այդ 40 թիվը, որը դուք հնչեցնում եք, ես իմ ձեռքի տակ չկա, գուցե հաշվետվության մեջ դա նշված է, բայց դա գուցե ավարտված դպրոցների քանակն է, ընթացքի մեջ, շինարարության մեջ գտնվող հարյուրավոր դպրոցներ կան անցած տարվա արդյունքներով։ Ուզեմ ասեմ, դա քանի որ, ինչպես պարոն Բագրատյանը ասաց, մի տարում դպրոցը չի սարքվում, եկեք հետևաբար նաև մարդկանց բանի մեջ չգցենք, էլի, այդ թվերով։ Եվ ես էլ, եթե թույլ կտաք, տիկին Գալստյան, հա, տիկին Կյուրախյան, ես ձեզ ձայն կտամ։ Տիկին Գալստյան, բանականության շեմը եթե հաղթահարել ենք, առնվազն պետք է տեսնենք, որ շինարարությունը դա վազքի մրցույթ չէ, որ ամեն հաջորդ քայլին տոկոս է ցույց տալիս, թե ինչքան անցար առաջ։ Շինարարությունը բնականաբար այդպես է լինում, եւ կարելի է նաեւ, օրինակ, պատկառանքի շեմը հաղթահարել եւ վերհիշել, թե այսքան ժամանակ, երբ Դաշնակցության ձեռքում էր կրթության ոլորտը, ինչ արե Դաշնակցությունը կոնկրետ կրթության ոլորտի հետ։ Ես ձեզ ձայն չեմ տվել, անջատեք 110 խոսափողը, դպրոց կառուցվել է անջատեք Դաշնակցության օրոք։ խոսափողը, որովհետեւ որովհետև ձեզ դուք ձայն չեն կեղծ տվել, տիկին կեղծ տվյալներ եք հրապարակում եւ Գալստյան։ թույլ չեք տալիս պատասխանել։ Մեր Կեղծելու նախարարության մեծագույն, օրոք այսպես 110 ասած, դպրոց առաջամարտիկը ամբողջական կառուցվել է դուք եւ եք, պետք և չի կարծում եմ, մոլորեցնել տիկին Գալստյան, չեք հասարակությանը։ եկել է բան անելու։ Կեղծը ձեր տված բաներն է, թյուրիմացությունն է։ Խնդրեմ, տիկին Կյուրեղյան։ Տիկին Վարդանյան, փորձեմ նախ ձեզ արձագանքել։ Ստացվում է, որ դուք